Fortuna եթերում լրատվության ժամ է, սամոլորակի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես Սագամար Փակ Բաժնետիրական ընկերության աշխատագիցները նորից ցույցի են դուրս եկել, պահանջները մնացել են նույնը, գործարանի պատասխանատուների պատասխանը ևս նույնն է։ Հաշիվները կալանքի տակ են, ֆինանսների նախարարություն ուղարկված դիմում խնդրանքները մնացել են անպատասխան։ Այսօր Անի Հարությունյանն է աշխատել Ստեփան Ավանի տարածաշրջանում, ռեպորտաժը պատրաստ է ցուցադրման։ Սագամար ոսկուհանքի աշխատակիցներն այսօր կրկին բողոքի ցույց են իրականացրել, պահանջելով ոչ միայն ընթացիկ տարվա 4 ամսվա աշխատավարձի պարտքը, այլ նաև վերջնական պատասխան գործարանի ու իրենց ճակատագրի մասին։ Գործարանի բակում այսօր հավաքվել էին շուրջ 100 աշխատակից, մինչդեռ գործարանն աշխատավարձի պարտք ունի շուրջ 400 աշխատակցի։ Աշխատակիցների հետ որպես պատասխանատու անց հանդիպեց Սամվել Չոբանյանը, ով նախ հայտնեց, որ հաշիվները դեռ կալանքի տակ են, գործերն էլ վիճարկվում են դատարանում։ Ասել է, թե ինքը ոչինչ ասել չի կարող, քանի որ ողջ խնդիրը բաժնետերերի և պետության միջև։ Իսկ աշխատանքի հետ կապված աշխատակիցներին դեռ 2015 թվականի դեկտեմբերին ծանուցել են, որ գործարանում լինելու են կրճատումներ մինչև փետրվարի վերջ, բայց մինչև օրս ոչ մի աշխատակից չի կրճատվել։ Ես էլ եմ այդ նույն աշխատող, ես էլ ունեմ այդ պահանջը, ես էլ ուզեմ աշխատավարձ ստանամ, բայց կոնկրետ գլխավոր տնօրինությունից բացի այդ հարցը ոչ ոք չի կարող պատասխանել, մենք էլ հավաքվել ենք։ Մենք ընդամենը ես միջին օղակ եմ, ասենք, միջին օղակի աշխատող եմ, հա։ Կոնկրետ գործուն որևէ բան, իմ կարծիքով այս բանը հնարավոր չէ, միջև բաժնետերերը եւ պետությունի այս փոխհարաբերությունները դատական, դատարանով թե ինչով իրաց փոխհարաբերությունները չշտկեն այս հարցի շուրջ ու չգան կոնսենսուսի։ Ես ռոճիկը չեմ ուզում, ես կոնկրետ ես իմ աշխատատեղն եմ ուզում։ Իմ աշխատատեղը, այն հողերը, այս գյուղը, այս փոշին, այս կերտը, ում համար դոշը դեմ տված այսքան տարի, պայքարում ենք գյուղացու հետ, լավ ու վատ ենք եղնում, բնապահպանի հետ ենք կռվում, ժողովուրդ ջան, մենք առողջ ենք, մենք մաքուր ոց, ուր են այսօր այդ մարդիկ։ Սագամար ընկերության տնօրինությունը խնդրանքնամակներ է ուղարկել հարկային տեսչություն, ֆինանսների նախարարություն, ինչպես նաև նախարարի գրասենյակ, որպիսի թեկուզ որոշ ժամանակով կալանքը դադարեցնեն, աշխատավարձերը վճարեն, սակայն պատասխանը բացասական է եղել։ Գրել են տվել անցած տարի, որ անժամ կետ պարապուրթ եք ստորագրում, մեր աշխատավարձի 2/3, ասենք խոսքի մեկինը 150-ն է, բնականա ինչքան արվում։ Ու մինչև որս մեզ մինկերպ դեկտեմբերը վճարեցին, ու մինչև որս մեզ մատների վրա խա, այսօր մեր տարիքը առել, ուր գնում ենք, գործի չեն ընդունեմ, զանգում ենք մարդու իրավունքին, ասմա սեփական հիմնարկատ է, բա մենք ինչ անենք, պարապուրթի մեջ մարդուն թուղթ են տվել, վարկա վերց, այսօր այդ մարդը մնացել է բանի մեջ, դատարանի մեջ, թող վճարեն, գոնե մարդիկ իրանց վարկերը փակեն, պրծնեն, եթե չենք աշխատելու։ Մենք երբ են տալու այդ աշխատավարձը, կամ եթե աշխատելու ենք աշխատանքի համար, երբ ենք աշխատելու, սենց անորոշ վիճակում ժողովուրդը մոլորված, բոլորը վարկերի մեջ, ծանր վիճակում են բոլորը, այդներ շուրջ 400-ից ավել աշխատակիցներ։ Աշխատակիցներին հասած տեղեկություններով, ինչ որ անձինք են եկել նկարել, գործարանի գույքն ու հեռացել, նրանք մտավախություն ունեն, որ գույքը կվաճառվի, իսկ իրենք այդպես էլ աշխատավարձ չեն ստանա։ Աշխատակիցները որոշում կայացրեցին սպասել մինչև Կիրակի, որից հետո կդիմեն նոր գործողությունների։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա մեկ հայտարարություն Գուգարաց թեմից տեղեկացնում են, որ գնահատելով ազգային ազատագրական պայքարում մեր հայրենակիցների կամքն ու խիզախությունը և ի պատիվ նրանց սխրանքի, մայիսի 8-ին ժամը 11-ին հանդիսապետությամբ թեմակալ առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի, Գուգարաց թեմի առաջնորդանին կից Վանաձորի Սուրբ Սարգիս եկեղեցու բակում կազմակերպվում է ամենամյա միջոցառում նվիրված Շուշիի ազատագրման 24-ամյակին։ Տոնախմբությունը կուղեկցվի երգով պարով։ Այլ թեմա այժմ տեսանյութ Նորմետ բժշկական կենտրոնի մասին, որից հետո խոսելու ենք վարչապետ Հովիկ Աբրահամյանի Վանաձոր կատարած այցի մասին։ Հետազոտության բարձր որակ, բազմակողմանի համակարգված ծառայությունների մատուցում և տեղեկատվության տրամադրում, հետազոտությունների կատարում կարճժամկետներում, ճշգրիտ մատակարարման շղթա, հարմարավետ միջավայր հիվանդների համար և բժշկական տեղեկատվության գաղտնիություն։ Սրանք Նորմետ բժշկական կենտրոնի հիմնական սկզբունքներն են, որոնք ապահովվում են կառույցի ստեղծման օրից։ 2016 թվականին առողջապահության ոլորտ մուտք գործած կենտրոնը կարճ ժամանակ անց մեկ քայլ առաջ մղեց Հայաստանի առողջապահական համակարգը։ Բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, բարձր տեխնոլոգիաներով հագեցած սարքավորումներ, թեստային համակարգերի վերջին սերնդի հետ աշխատանք ու որակի վերահսկողություն, ահա այս և բազմաթիվ այլ առավելություններ թույլ տվեցին կենտրոնին արագ գրավել առաջատարի դիր
դիրքը Հայաստանի բժշկական ծառայությունների շուկայում։ Նորմեդը ապահովում է միջազգային չափանիշներին համապատասխան ստանդարտներ, ինչպես նաև հետազոտության արդյունքների ճշգրտություն։ Բժշկական կենտրոնը 2009 թվականից համագործակցում և վերահսկվում է միջազգային ՔԱՊ կազմակերպության կողմից։ Սա ամերիկյան որակի արտաքին վերահսկման ռեֆերենս լաբորատորիա է, որը լավագույն երաշխիք է Նորմեդի հաճախորդների համար։ Անցած տարիների ընթացքում բոլոր տիպի անալիզների վերաբերյալ Նորմեդի կողմից կատարված հետազոտության արդյունքները ՔԱՊ-ի կողմից ստացել են ամենաբարձր գնահատականները։ Նորմեդում կատարվում են լայնածավալ հետազոտություններ, ներառյալ արյան և մեզի ընդհանուր կլինիկական հետազոտություններ, կոպրոլոգիա, սերմի որակի վերլուծություն, արյան և մեզի կենսաքիմիական հետազոտություն, կոագուլոգրամա, իզոսերոլոգիա, իմունոլոգիա, հորմոններ, վարակներ, ուռուցքային մարկերներ, անեմիայի ախտորոշում, աուտոիմունային հիվանդությունների մարկերներ, դեղերի վերահսկում, ալերգիաների ախտորոշում, բջջաբանություն, հիստոլոգիա, մանրեաբանություն, ՊՇՌ մեթոդով ախտորոշում։ Ծառայությունների ընդլայնված շարքը համալրում են նաև ուլտրաձայնային հետազոտության մեթոդները՝ դենսիտոմետրիան, կոլոնոսկոպիան, գաստրոսկոպիան, ցիստոսկոպիան, ֆիբրոսկոպիան և այլն։ Նորմեդ բժշկական կենտրոնի հուսալիության լավագույն երաշխիքներն են որակի առումով առավելագույն թափանցիկությունը, հետազոտությունների կատարման գրանցված մեթոդների կիրառումը, նմուշարման, փոխադրման և նյութերի պահպանման կանոններին խիստ հետևելը։ Արյան ստուգման անվտանգ ընդհացակարգ, տնային կանչ, անվճար խորհրդատվություն, հետազոտությունների արդյունքների տրամադրման հնարավորություն հայերեն, ռուսերեն և անգլերեն լեզուներով, ֆաքսի և էլեկտրոնային փոստի միջոցով։ Նշվածները ևս Նորմեդ բժշկական կենտրոնում ապահովված են յուրաքանչյուր այցելուի համար։ Նորմեդ բժշկական կենտրոններ գործում են Երևանում, Գյումրիում և Վանաձորում։ Բոլոր 4 կենտրոնները շահագործման հանձնման պահից հագեցած են ամենաժամանակակից աշխարհի լավագույն ֆիրմաների արտադրության սարքավորումներով և համալրված են որակյալ Ռուսաստանի Դաշնությունում և Եվրոպայում վերապատրաստված և կատարելագործված կադրերով։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ, Երևան, Վանաձոր։ Այժմ 9:11-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային բժշկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Վերջին 2 օրերի ընթացքում մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Աննա Ավալյանի հետ։ Մենք կներկայացնենք, քանի առողջազանգ եք ստացել ճգնաժամային կառավարման կենտրոնին և ինչ բնույթի առողջազանգեր են եղել։ Ստացվել է մոտ 350 ցանք, հիմնականում գրել են կենցաղային բնույթ։ Որպես դեպքեր, որ առողջազանգերն են սպասարկվել։ Սպասարկվել են 1 կեղծ հրդեհի կանչ, Վանաձոր քաղաքի տարադրամի փոխանակման կետերից մեկում աշխատել է SOS Systems հակահրդեհային ազդարման համակարգը, պարզվել է, որ պարզապես համակարգի խափանում է տեղի ունեցել։ Վանաձոր քաղաքի բժշկական կենտրոնից տեղեկատվություն է ստացվել անհայտ նյութի թունավորման 1 դեպք, թունավորվել են 2 քաղաքացի, բժիշկները դժվարացնային վիճակը գնահատել են միջին ծանրության։ Այսօրվա դեպքերը 2-ն են առայժմ գրանցված, ուժեղ քամու հետևանքով Վանաձոր քաղաքի Բաթումի թիվ 14 շենքի տանիքն է քշվել, թիթեղյա կառուցատարի և փայտյա կառուցատարից մոտ 200 քառակուսի մետր քշվելով ընկել են մոտակա էլ լարերի վրա, վնասելով լարերը։ Ինչպես նաև ոստիկանությունից, Ալավերդու ոստիկանության բաժնից տեղեկատվություն ենք ստացել այն մասին, որ Թումանյանի տարածաշրջանի Շնող գյուղի բնակիչ Գառնիկ Պետրոսյանը, 1960 թվականի ծնված, մայիսի 2-ին երեկոյան ժամը 7-ի սահմաններից տնից դուրս է եկել և մինչև հիմա չի վերադարձել։ Վերջին անգամ Գառնիկ Պետրոսյանին տեսել են Շնող գյուղի մոտակայքում մայիսի 3-ին, երեկոյան ժամը 8-ի սահմաններում։ Ներկա պահին դեպքի վայրում աշխատում են թիվ 40 ՀՊՋ-ից 2 մարտական հաշվարկներ, որոնողապաշկարական աշխատանքները ծավալված են ու դեռ շարունակվում են։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, հիմա դիտենք տեսանյութ այսօր քամու հետևանքով քշված տանիքից, որից հետո կվերադառնանք և կծանոթանանք եղանակին։
Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք 911-ի օրագիրը, կխնդրեի ներկայացնել մարզում առաջիկայում ինչպիսի եղանակ է լինելու։ Ըստ հիդրոթերապևտաբանական կանոնից ստացված տեղեկատվության, մայիսի 5-ից 7-ը երեկոյան ժամերին և գիշերվա ժամերին սպասվում է տեղումներ անձրևի տեսքով, տեղտեղ նաև կարկուտ կտեղա։ Շնորհակալություն, հիշեցնեմ իմ զրուցակիցներ Աննա Ավալյանը, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Լորեցի Մբիշ Սենիկ Սերոբյանը հունահռոմեական ոչի իմշամարտի աշխարհի չեմպիոն է դարձել, վերջինս իր հաղթանակը նվիրել է մերօրյա հերոսներին, սահմանին կանգնած տղերքին։ Հերթական մարզական հաջողության մասին կպատմի Վաչե Մատինյանը։ Վանաձորցի Մբիշը խուլերի հունահռոմեական ոչի իմշամարտի աշխարհի առաջնությունում դարձել է աշխարհի կրկնակի չեմպիոն։ Մայիսի 1-ից Ծիրանի մայրաքաղաք Թեհրանում մեկնարկել է խուլու համրերի իմշամարտի աշխարհի առաջնությունը։ Հաջորդ օրը մրցակոկ դուրս եկած Վանաձորցի Մբիշը բացարձակ հաղթանակ տանելով թուրք և ռուս ըմբիշների նկատմամբ դուրս եկավ եզրափակիչ փուլ։ Եզրափակչում էլ մենամարտել է իրանցի Մբիշի հետ 13-4 հաշվով հաղթել նրան և գրավել պատվավորը առաջին հորիզոնականը։ Սենիկ Սերոբյանը դարձավ աշխարհի կրկնակի չեմպիոն, իսկ իր հաղթանակը նվիրեց առաջնագծում կանգնած բոլոր զինվորներին։ Այսքանով երիտասարդ ըմբիշը չվերջացրեց իր այս տարվա հաղթական ուղին։ Սենիկ Սերոբյանը կմասնակցի նաև ազատ ոչի մշամարտի առաջնությանը և իր ուժերը կփորձի նաև այդ ոճում։ Վաչե Մատինյան, մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա առայժմ։